Ցանկի ճառաջ հանրապետական ուսուցիչ շտաբը տեղեկացնել ճարապետ դատապարտելով Զարուհի Խոստանյանի գործողությունները վերջինս մտել է Տան Մարկարյանի նախընտրական շտաբ պահանջում է դարակներ բացել ասում են դեր գումարներ եւ կեղտիքների ցուցակներ են Զարուհի Խոստանյանը ուներ նման իրավունք եւ արդյոք օրենսդրորեն նախատեսված չափանիշներ կա նրա պատճելու պատասխան Նո գիտեք քննիրը տվյալն է յուրաքանչյուր պարագայում կոնկրետ արարք պետք է գնահատվի կոնկրետ փաստական հանգամանքների ուսումնասիրման պայմանավորված ինչ վերաբերում է ընտրական շտաբերի գործունեության ապա յուրաքանչյուր կուսակցություն իր գործունեությունը կազմակերպում եւ իրականացնում է նաեւ իր շտաբերի միջոցով եւ բնականաբար հատկապես քվեարկության օրը աշխատանքի կազմակերպումը իրականացվում է շտաբերի միջոցով եւ ըստ էության շտաբը հանդիսանում է մի տարածք որտեղ կուսակցությունը իրականացնում է իր пассив ընտրական իրավունքի իրականացումը իսկ այն երևույթը որը որ տարածվել էր նաև համացանցով, որին նաև մենք հետևեցինք, անկեղծ ասած անընկալելի երևույթ է, երբ մուտք է գործվում, ուրեմն ընտրական շտաբ եւ փորձ կատարում պարալիզացնել ամբողջ աշխատանքը, դա անհասկանալի է։ Որևէ պատասխանատվություն կա սահմանված Զարուհի Խոստանյանի պատասխանատվության կանչելու կամ պատժելու։ Որևէ պատասխանատվության կամ պատժիչ գործողություն կոնկրետ կա իրավասությունների տիրույթում նման իրավանորմ կամ ինստիտուտ գոյություն չունի ստացություն։ Բնական է արարքը արդեն կգնահատվի, կորակվի, թե ինչ հանգամանքներ, ինչ հատկանիշներ է իրենու պարունակում եւ դրա վերաբերյալ կլինի գնահատական։ Դա այնպիսի արարք է, որը հետո հնարավորություն կտա այս ընտրությունները ոչ լեգիտիմ ճանաչելու, չեղյալ հայտարարելու։ Գիտեք, եթե խոսք վերաբերում է կոնկրետ, ասենք, ընտրական շտաբ մուտք գործելին, ինչ-ինչ գործողություններ կա, այսինքն այն ինչը որ համենայն դեպս հնարավոր է եղել տեսնել, ես կարծում եմ յուրաքանչյուրն էլ կարող է ընկալել, որ դա որևէ առընչություն ստացություն տեղամասերում ընթացող քվեարկության բնականոն ընթացքի հետ կապված, այստեղ ուղղակի կապ գտնել անհասկանալի է։